ձենդ կտրի, անշնորհ։ Ոյ։ Երեխաներ, ի՞նչ էի պատմում։ Հա, մոռացված հեքիաթ թզուկի մասին։ Վայ, դե հերիք եղավ, բոն եղավ, ո՞վ ա։ Վայ աղջի ջան, ես եմ, բարի ջադու պառավը։ Եվ ես, բարի աղվեսը։ Դե ներս եկեք, դրսում կանգնել եք, որ թոքաբորբ ընկնեք, չեմ հասկանում։ Բարև, բարի թզուկ։ Բարև, մեր ամենալավ թզուկ։ Միանգամից ասեք, ինչու եք եկել։ Եկել ենք, քեզ մի փոքր բան խնդրենք։ Քեզ չպետք ա կան երիտասարդացնող հեղուկը։ Եկել ենք, որ նվիրես մեզ, դու առանց էդ էլ շատ ջահել ես։ Լսեք, դուք բոլորդ որոշել եք բարի թզուկի ատամները հաշվել, ուզում եք ինձ ներվային շիզոֆրենիկ դարձնել։ Իա, վերցրեք այդ հեղուկը ու գնացեք այստեղից, ինձ հանգիստ թողեք, լավ։ Արդեն գնում ենք, մենակ մի ներվայնացեք, դուք շատ բարի եք, չէ՞։ Հլա սպասիր, այդ ինչ գեղեցիկ զարդատուփ է, նայիր, աղվես։ Այո, շատ գեղեցիկ է, ոնց որ թե մի տեղ արդեն տեսել եմ։ Ուրեմն դա էլ վերցնենք, պետք կգա։ Տուր ես վերցնեմ։ Դու այնքան բարի աչքեր ունես, թզուկ։ Ես գիտեի, որ դու ինձ չես մերժի։ Շնորհակալություն քեզ։ Իսկապես, թզուկը շատ բարի է, բոլորին օգնում է, բոլորն էլ իրեն հարգում են։ Մի չտեսնված անձնավորություն, լավ մնա, չհիվանդանաս։ Դուք էլ լավ մնացեք, բարի պառավ և բարի աղվես, առողջ մնացեք։